ինչպես եք գնահատում ընդհանրապես մամուլը Հայաստանում ազատ է, անկախ է ձեր գնահատականը։ Իսկ ձեր գնահատականը, դուք եք մամուլի ներկայացուցիչները, չեք տեսնում, որ մամուլը Հայաստանում ազատ է, անկախ է, և կարծում եմ աննախադեպ ազատ է և անկախ է, ու այդ դա գնահատում են նաև միջազգային դիտումները, դիտարկումները Հայաստանում, որ անցած տարի մամուլի ազատությունը նույնպես բարձրացել է։ Սահմանափակումներ պետք են, թե ոչ։ Ոչ, լրացնելու բան չունեմ այդտեղ, էլ երկրորդ կարծիք կամ բացատրել, թե ինչու ոչ։ Այս ազատությունը արդյոք ձեր թիմին, ձեր խմբակցության աշխատանքներին կարող է խոչընդոտել, թե ճնշումներ գործադրել։ Որոշակի լարում իհարկե երբեմն լինում է, երբ որ այդ ազատությունը վերածվում է չարախոսության, ատելության խոսքի, բայց ես կարծում եմ, որ խմբակցության աշխատանքներին ընդհանուր առմամբ չի կարող խոչընդոտել, ավելի շատ մտահոգվում եմ հանրային դիսկուրսի, հանրության տրամադրությունների և այդ խոսակցությունը հանրային դաշտ բերելու խնդիրների մասին, քան հենց խմբակցության աշխատանքների։ Ինչպես եք վերաբերում այն լրատվամիջոցներին, որոնց ղեկավարները, որոնց տերերը, գործարարներ են, նախկին պաշտոնյաներ են։ Վերաբերվում եմ, ինչպես կվերաբերվեի մնացած բոլոր լրատվամիջոցներին։ Կարծում եմ, պետք է լրատվամիջոցները, դուք ինքներդ էլ գիտեք, որ պետք է լրատվամիջոցները ինչ-որ տեղից ֆինանսավորում ստանան, Հայաստանում շատ դժվար է ինքնաֆինանսավորվելը, և դրամաբանական է, որ այդ վակումը ինչ-որ կերպ պետք է լծվի, երբեմն ոչ այնքան որևէ մեկի ճաշակով, ինչ-որ ճանապարհով, բայց ճաշակը այս դեպքում առաջնահերթ չի կարող լինել, որովհետև այստեղ իրավունքի հարց կա։ Իսկ անկախության հարցը այս դեպքում, երբ որ լրատվամիջոցը որևէ պաշտոնյայի է պատկանում, նախկին լինի, ներկա լինի, թե ապագա։ Այսեղ ավելի շատ պետք է թափանցիկության հարցը լուծել, քան պնդել, որ անկախ չի, որովհետև դա արդեն ընտրության հարց է, թե լրագրողների, թե մնացած աշխատակիցների, որովհետև ֆինանսական մասը, եթե թափանցիկ լինի և հանրային անկեղծ խոսակցություն լինի այն մասին, թե ում շահերն են սպասարկում, և այնուամենայնիվ շարունակեն նույն կերպ տեղեկատվություն տրամադրել, ես չեմ կարծում, թե այստեղ որևէ խնդիր կա։ Տեսեք, մի քանի ամիս առաջ էր, որ վարչապետ Փաշինյանը անդրադառնալով մամուլին հայտարարեց, որ այսօրվա մամուլի շուրջ 90%-ը պատկանում է նախկին իշխանություններին, սպասարկում է նախկինների շահերը։ Ես ուզում եմ այս առումով նաև ձեր կարծիքը լսել, կարծում եք մամուլին արժի այդպիսի որակումներ տալ, այն դեպքում, երբ այդ նույն մամուլը նախորդ տարվա ապրիլ-մայիսյան իրադարձությունները այդպես ինտենսիվ 24 ժամյա արտակարգ ռեժիմով լուսաբանում էր իր մասնագիտական աշխատանքներ կատարում։ Վստահ չեմ, որ դա նույն մամուլներ, այսինքն այդ նույն 90%-ներ, որի մասին խոսել է վարչապետը, այնուամենայնիվ վստահել չեմ, թե դա պիտակավորում կարելի է անվանել կամ որակում, հա, դուք այդպես ասեցիք, որովհետև դա պարզ իրողություն է, որ նախկին իշխանության ներկայացուցիչներ ունեն ֆինանսական ռեսուրսներ պահելու մեդիաներ, որը նրանք անում են, որը նրանց իրավունքն է, և ես չեմ կարծում, թե դա որակում է, դա ինչ-որ բան է արված մամուլի դեմ, դա պարզապես արձանագրում է, որը վարչապետը արել է, նաև այն ժամանակ կարծեմ ֆեյսբուքյան լայվի միջոցով էր խոսում վարչապետը, նաև խոսելու մամուլի այն պրետենզիաների մասին, թե ինչու ինքը ավելի շատ իր ֆեյսբուքի էջից է հաղորդակցվում հանրության հետ, ոչ թե մամուլի միջոցով, պարզ բացատրելու այն մասին, որ սա միակ հարթակն է, որտեղ ես ինձ զգում եմ հարմարավետ հանրության հետ խոսելու կամ քիչ հարթակներից մեկը, և վստահ լինելու, որ այս խոսքը հետո չի մանիպուլացվում, չի աղավաղվում, չի խեղաթյուրվում, չնայած ես հենց այդ օրը դիտարկեցի և հասկացա, որ նույնիսկ այդ ֆեյսբուքյան լայվի հարված իր անմիջական հարթակի միջոցով հղված խոսքն էլ, էլի որոշ մեդիաներ շուրտված էին սկսել ներկայացնել, այսինքն անել մի բան, ինչի մասին ինքը խոսում էր, թե ինչու ինքը ավելի շատ ֆեյսբուքյան հարթակից է խոսում։ Ձեր կարծիքով այսօր մամուլի առանձնահատկությունը ինչու՞ է կանոնում, ինչ տարբերություններ նաև կմատնանշեք նախկին տարիների մամուլի գործունեության և ներկայինիս միջև։ Ես կարծում եմ, այսօր մամուլը, եթե համեմատելու լինենք նախկինին,
Դա երևի մամուլի ներկայացուցիչների, ներկայացուցիչները ավելի շատ կխոսեն, որովհետև ես չեմ կարող դա միանշանակ պնդել, բայց որոշ գործընկերների, լրագրող գործընկերների խոսակցությունների հետևանք է այն, ինչ որ ես ասեմ, որ մանավանդ հեռուստատեսության հետ կապված եւ զանգեր եւ որոշակի ուղղորդումներ ավելի շատ են եղել։ Այս պահին ես գիտեմ, որ մամուլը ընդհանրապես ինքն է որոշում ինչ անել, եւ հնարավոր է որոշ լրատվամիջոցներ կարող են ենթադրել կամ գլխի ընկնելով որոշ գործիչների ցանկությունը այդ ուղությամբ աշխատեն, բայց իրենց դա իրենց անձնական մղումն է լինելու ամեն դեպքում, որովհետև այս պահին ես գիտեմ, որ բացարձակ ազատություն է մամուլի դաշտում։ Շատ լավ, կուզենայինք անդրադառնալ նաև Գագիկ Ծառուկյանին մանդատի ձերկելու քո քաղաքացու որոշում կուսակցության նախաձեռնությանը, նրանք նաև դիմում էին ներկայացրել գլխավոր դատախազություն, նաև նամակ էին հղել ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյան, երեք Արարատ Միրզոյան նաև հայտարարություն տալ այս մասով, որում նշված էր, որ պետք է հանձնաժողով ստեղծվի ուսումնասիրելու այդ հարցը։ Ես կուզենայի այս մասով նաև ձեր տեսակետը լսել, որպես իշխանության իշխանական հայ, այսպես պատգամավոր ներկայացուցիչ, անձամբ դուք ինչպես եք կարծում, Գագիկ Ծառուկյանին պետք է զրկել մանդատից, այն դեպքում, երբ վարչապետը բազմիցս խոսել է այն մասին, որ օլիգարխները, քաղաքական, այսպես բիզնեսը չպետք է որևէ ձևով ներկայացված լինի ազգային ժողովի, այսինքն հստակ տարանջատում պետք է լինի քաղաքականության եւ բիզնեսի միջեւ, բայց ունենք օրինակ Գագիկ Ծառուկյանի փաստը։ Այնքան ձեր մի քանի շերտանոց հարցեր բաղադրիչների բաժանեմ։ Կարծեմ հանձնաժողով ստեղծելու անհրաժեշտության մասին խոսում էր քաղաքացի որոշում կուսակցությունը եւ պարոն Միրզոյանի պատասխանը բոլոր առումներով ինձ համար սպառի չէ, որովհետեւ ես հիմա հավանաբար շատ հարցերում իրեն կկրկնեմ, որովհետեւ էթիկայի հանձնաժողով ստեղծելու լիազորություններ իրեն չեն վերագրված եւ այդ հանձնաժողովը եթե ստեղծվի, պետք է ստեղծվի խմբակցությունների կողմից, այսինքն կամ մենք կամ լուսավոր Հայաստանը կամ բարգավաճ Հայաստանը ինքը կարող է նախաձեռնել, վերջապես եթե վստահ է, որ որևէ խնդիր չկա, ինքը նախաձեռնել էթիկայի հանձնաժողով, դա էլ է տարբերակ։ Մյուս շեշտը, որի մասին կուզեի խոսել, մանդատի ձերկել արտահայտությունն է։ Ես ուզում եմ ասել, որ նման լիազորություն Հայաստանի Հանրապետություն որևէ մեկը չունի, կա լիազորությունների դադարեցման ընթացակարգ, որը դեռևս չի նշանակում մանդատի ձերկել, այդ քրեական հետապնդման եւ սահմանադրական դատարան որոշմամբ տեղի ունեցող ընթացակարգերն են։ Դուք գիտեք, որ նույնիսկ եթե մարդը քրեական հետապնդման է ենթարկվում եւ հայտնվում է նույնիսկ բանտում, ինքը որոշ ժամանակով ուղղակի դադարեցում է լիազորությունները մանդատից զրկվելու ընթացակարգի մասին չէ խոսքը, հետեւաբար որևէ մեկը չի կարող պարոն Ծառուկյանին, ով որ առաջնային մանդատով ոշտված քաղաքական գործիչ է, զրկել մանդատից, որովհետեւ դա միայն ինքը կարող է անել եւ մյուս ընտրություններին հանրությունը կարող է անել, եթե նման որոշում կայացնի։ Մյուս բանը, որ ասացի, կարծեմ օլիգարխիայի հետ կապված, այսինքն քաղաքականության եւ բիզնեսի տարանջատման հետ կապված, շատ կարևոր է արձանագրումը, որ իրավական առումով այս պահին կարծես թե գոնե փաստաթղթային առումով պարոն Ծառուկյանը կարծես թե որևէ խնդիր չունի, որովհետև կենտրոնական ընտրական հանձնաժողովը հաստատել է իր տեխնատությունը, հետո ինքը մասնակցել է ընտրությունների, բայց դա այնուամենայնիվ դա գուցե դատախազությունը, ով որի գործին ընթացք է տվել, վերստուգելու անհրաժեշտությունն է, չեմ ուզում միանշանակ պնդել։ Միանշանակ ուզում եմ պնդել, որ օլիգարխիան այն է քաղաքականության ազդեցությունը իշխանության կամ կառավարող ուժի որոշումների վրա այս պահին իսկապես գոյություն ունի, որովհետև պարոն Ծառուկ, թե նույնիսկ այդ տխրահրճակ ցեմենտի քվեարկությունը ցույց տվեց, որ պարոն Ծառուկյանը որպես բիզնես շահեր ներկայացնող մարդ եւ իր խմբակցության մյուս անդամները չունեն այդ լծակները, որով կարող են կառավարող ուժի որոշումների վրա ազդեցություն թողնել, հետեւաբար կարող են այս պահին ասել, որ գոնե կառավարող ուժի թիմում եւ դաշտում այդ տարանջատումը հստակորեն դրված է։ Այստեղ ավելի շատ իրավական խնդիրներ լուծելու հարց կա, որովհետեւ ձեռնարկության մասին օրենքը եւ սահմանադրությունը Հայաստանի Հանրապետության օրենքները այնպես են կառուցված, որ որոշակիորեն այդ հնարավորությունը տվել է, եւ ես ենթադրում եմ, որ քաղաքացի որոշում կուսակցությունը ինքն էլ այդ
առաջարկը ներկայացնես հողմերարը պարոն Ծառկյան բանավոր խոսքերին, որովհետև այդ գրավոր, այսինքն թե փաստաթղթային առումով ինքը բոլոր այդ հնարավորություններն ունեցել է օրենսդրական դաշտում դա անելու։ Ես կարծում եմ մեր աշխատանքները պետք է լինեն այստեղ ամենևին չանձնավորելով ինչ-որ մեկին դուրս թողնելու կամ ներս թողնելու հարցում, հա, քաղաքականության առումով ամենևին չանձնավորելով մեր քայլերը պիտի լինեն այնպիսին, որ 5 տարի հետո, երբ որ լինի ընտրություններ եւ պատգամ համավարական մանդատի հավակնող մարդիկ լինեն, օրենքը հնարավորություն չտա այլևս ոչ թե միայն փաստաթղթային առումով, այլ նաև ընդհանրապես բիզնես շահեր ներկայացնող մարդկանց լինելու քաղաքական ծառայություն։ Բայց հիմա էլ է այդպես, տիկին Ղազարյան, հիմա էլ օրենքով արգելված է, որ հիմա օրենքը շատ անհամատեղել է բիզնես գործունեության գործարարության հետ։ Հիմա օրենքը շատ մեծ հնարավորություններ է տալիս, ձեռներեցության մասին օրենքը հնարավորություններ է տալիս ունենալ 47 բիզնես, հանձնել հավատարմագրային ծառայության, հավատարմագրային կառավարման, լինել նույնիսկ բաժնետեր կամ խորհրդի անդամ, որը նշանակում է նույնիսկ դա այդ օրենքը ցույց է տալիս, միայն չմասնակցել կառավարմանը, եւ ես հենց դա էլ ասում եի, որ քաղաքացու որոշման ամբողջ այդ հայտարարությունը հիմնված էր բանավոր խոսքի վրա, պարոն Ծառուկյանի, որովհետև այն մնացած ֆորմալ առումով օրենքը իրեն ցույց է տալիս, թույլ է տալիս նույնիսկ լինել բաժնետեր։ Այս մասով մենք ունենք աշխատանքներ անել, այսինքն դանդաղ շտապելու, ոչ թե հիմա հրատապ ինչ-որ բաներ անելու, որովհետև օրենքը մեզ միևնույն է դա մեծ հաշվով թույլ չի տալու, այլ ունենք աշխատանքներ անելու, որպեսզի երբ կա հաջորդ ընտրության ժամանակ, այդ նաև այդ թվում նաև հանրության հետ երկխոսելու անհրաժեշտություն ունենք, որովհետև ես վստահ եմ, որ եթե հանրության մեջ յուրաքանչյուր քաղաքացի գիտակցի, որ ավելի կարևոր է ազգային ժողովում ունենալ մարդիկ, ովքեր կսպասարկեն հանրային շահերը, այդ դեպքում իրենք այդ ընտրությունը կանեն, նույնիսկ չհետևելով, չսպասելով օրենսդրական կարգավորումներ, այնուամենայնիվ հիմա մեզ մոտ օրենսդրական կարգավորումների հարցն է, որ առաջնահերթ պետք է լինի։